Ուշադրություն, սիրելի բարեկամ, եթե ձեր գնաց ինքնաշարժը ձեզ կանգնեցնում է որոշակի դժվարությունների առջև, առանց ապաղելու զանգահարեք Կալիֆոռնիա Lemon Law Center փաստաբանական գրասենյակ, ուր մեր մասնագետները կհայտնաբերեն ձեր ինքնաշարժի թերությունները և դուք ըստ Կալիֆոռնիա օրենքի կվերահատուցվեք։ Մենք վարձատրվում ենք ձեր գործի հաջողավարտի դեպքում։ Մինչ այժմ մեզ դիմաց հաճախորդների 99%-ը դրական լուծում են ստացել ընդամենը 35 օրվա ընթացքում։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք 818-547-5777 հեռախոսահամարով։Հրկենք մեր ապագա սերունդը ճերմակ ժանտախտի մահաբեր ճիրաններից և թողել ոչ մի ծնող չտեսնի իր զավակի ցավը։ Ուշադրություն, արտոնագրված առողջապահական կազմակերպությունը աշխատանքի է հրավիրում ամբողջ աշխատանքային օրով full-time, մասնակի աշխատանքային օրով part-time կամ օրավարձով խնամքի աշխատողների RN, LVN արտոնագիր ունեցող բուժքույրերի CHHA արտոնագրված առողջապահական խնամքի աշխատողների։ Կարող եք զանգահարել 818-848-8222 հեռախոսահամարով առավոտյան ժամը 9-ից մինչև երեկոյան 5-ը։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Ապրիլի 3-ի գիշերը ժամը 4:40-ին Արցախի եւ Ադրբեջանի հակամարտ զորքերի շփման գծի հարավային ուղությամբ հակառակորդը հերթական անգամ ձեռնարկել է դիվերսիոն հետախուզական ներթափանցման գործողություն, օգտագործելով հակահետևակային ականազերծման կայանք։ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնում են, թե հայ դիրքապահների հմոտ գործողությունների շնորհիվ հակառակորդը կորուստներ կրելով հետ է շպրտվել։ Միջադեպի մանրամասները ճշտվում են, պաշտպանության բանակի կողմից կորուստներ չկան։ Ոստիկանությունում այսօր տեղեկություններ են ստացվել, որ Արարատի մարզի Սիփանի գյուղի համայնքապետ 51-ամյա Արայիկ Մանուկյանը նույն գյուղի 9 հեկտար հողատարածքը մի քաղաքացու վաճառելու համար պահանջել է 5,200,000 դրամ։ Այսօր ցերեկը ժամը 2-ի սահմաններում իր տանը գումարը ստանալուց հետո Մանուկյանը բռնվել է։ Նա անձամբ տան պահարաններից մեկից ներկայացրել է նաև կաշարքի առարկա հանդիսացող գումարը, որն անմիջապես արգրավվել է։ Արայիկ Մանուկյանը բերման է ենթարկվել ոստիկանության կազմակերպված հանցավարության դեմ պայքարի գլխավոր վարչություն։ Քննությունը շարունակվում է։ Մոսկվայի քաղաքային դատարանը Արթուր Միրզոյանին դատապարտել է 2 տարվա ազատազրկման Թուրքիայի դեսպանատան վրա կրակելու համար։ Արթուր Միրզոյանը 8 ամիս էր, ինչ գտնվում էր կալանքի տակ։ Նշենք, որ 2014 թվականի օգոստոսին Մոսկվայում Թուրքիայի դեսպանատան ուղությամբ կրակած 43-ամյա Արթուր Միրզոյանը Ռուսաստանի քաղաքացի է, բնակվել է Թուլայի մարզում, նա նաև Դոբրի լես ընկերության գլխավոր տնօրենն է։ Անցած տարվա օգոստոսի 18-ի գիշերը 43-ամյա Արթուր Միրզոյանը վերցրել էր
որսորդական հրացանը և երկու անգամ կրակել Մոսկվայում գտնվող Թուրքիայի դեսպանատան շենքի վրա փակցված թուրքական զինանշանի ուղությամբ։ Ժամեր անց Արթուր Միրզոյանին ձերբակալել էին։ Նրան սկզբում խուլիգանության մեղադրանք էին առաջադրել, սակայն հետո մեղադրանքը փոխել էին որպես քաղաքական ենթատեքստով հանցագործություն։ Լսելով երկու տարվա ազատազրկման մասին լուրը, նա միայն ասել է, որ չի փոշմանել։ Փաստաբան Գյորգի Շատվորյանն հայտնել է, որ իրենք բողոքարկելու են վճիռը։ Հայտնաբերել են գերմանական ինքնաթիռի երկրորդ սև արկղը, դիտենք մանրամասները։ Գտնվել է անցած շաբաթ ֆրանսիական ալպերում կործանված German Wings ավիաընկերության Airbus A320 ինքնաթիռի երկրորդ սև արկղը։ Այդ մասին հայտնել է Մարսելին դատախազ Բրիս Ռոբենը։ Առաջին սև արկղը, որը բովանդակում էր օդաչուների խցիկում խոսակցությունների ձայնագրությունները, գտնվել էր աղետից քիչ հետո։ German Wings ավիաընկերության A320 ինքնաթիռը, որը Բարսելոնից ուղևորվում էր Դրուսելդորֆ, կործանվել է մարտի 24-ին Ֆրանսիայի հարավարևելքում Ալպերի դժվարամատչելի շրջանում։ Աղետի հետևանքով զոհվել է 150 մարդ։ Երկրորդ սև արկղի ձայնագրությունը հաստատում է, որ աղետը դարձել է երկրորդ օդաչուի Գերմանիայի քաղաքացի Լուբիցի դիտավորյալ գործողությունների հետևանքը։ Բացի այդ, Գերմանիայում քննիչներն հայտնաբերել են, թե տվյալներ են ստացվել այն մասին, որ Լուբիցը հետաքրքրվում էր ինքնասպանության մեթոդներով, ինչպես նաև ուսումնասիրում էր օդաչուների խցիկը փակող դրան կառուցվածքը։ Քննիչները Լուբիցի բնակարանում գտել են նրա անձնական պլանշետային համակարգիչը և ուսումնասիրել համացանցում նրա որոնումների պատմությունը աղետին նախորդած շաբաթվա ընթացքում։ Երկրորդ ինքնագրիչը գրանցում է օդանավի տեխնիկական համակարգերի վիճակի պարամետրերը։ Այդ տվյալները չափազանց կարևոր են համարվում ինքնաթիռում տեղի ունեցածի ամբողջական պատկերը վերստեղծելու համար, քանի որ դրանք ամբողջական տեղեկատվություն են պարունակում ռադիոխոսակցությունների ժամանակի, օդանավի շարժման արագության, բարձրության և ուղղության վերաբերյալ։ Բելգիայի ամենահայտնի քաղաքական գործիչներից մեկին, ֆլամանդական սոցիալիստական կուսակցության նախկին առաջնորդ Ստիվ Ստիվերտին մահացած են գտել այն բանից հետո, երբ լրատվամիջոցներում տեղեկություն տարածվեց այն մասին, որ նա բռնաբարության համար կկանգնի դատարանի առջև։ 60-ամյա քաղաքական գործչի մարմինը գտել էին Ալբերտա ջրանցքում Բելգիայի արևելքում Հասլետ քաղաքից ոչ հեռու։ Տեղեկությունն այն մասին, որ նա բռնաբարության գործով կկանգնի դատարանի առջև, հրապարակվել էր նախորեին։ Նրա դեմ մեղադրանքը առաջ էր քաշվել դեռ 2 տարի առաջ։ Կինը, որի անունը չի հրապարակվում, նրան մեղադրել էր բռնաբարության մեջ 2010 թվականին հեռուստաշոյից հետո, որին երկուսն էլ մասնակցել էին։ Ստիվերտը հերքել էր բռնաբարության մեղադրանքները։ Չեխիայի մաքսատան և թմրանյութերի դեմ պայքարի ոստիկանության աշխատակիցները Կոլումբիայից ներկրած բանանների խմբականակում 100 կիլոգրամ քոքեին են հայտնաբերել։ Չեխիայի պատմության մեջ սա արգրավված թմրանյութի ամենամեծ խմբականակն է։ Այն հայտնաբերվել էր սուպերմարկետի պահեստում։ Քննիչները դեռևս չեն պարզել, թմրանյութը նախատեսված է եղել տեղական շուկայի համար, թե ոչ։ Հաղորդվում է, որ սուպերմարկետը, որտեղ գտել են թմրանյութը, գտնվում է ոստիկանության կազմակերպած հանցագործության դեմ պայքարի վարչության հարևանությամբ։ Բրազիլիայում ուղղաթիռ է կործանվել, գիտենք տեսանյութը։ Բրազիլիայում ուղղաթիռ է կործանվել, վթարի զոհերի թվում են Սան Պաուլոյի նահանգապետի որդին։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ ուղղաթիռը ընկել է Սան Պաուլո ագլոմերացիայի մեջ մտնող Բաուերի քաղաքի շենքերից մեկի տանիքին։ Ըստ վերջին տվյալների, ավիաղետի հետևանքով զոհվել է օդանավի ողջ անձնակազմը, որը բաղկացած էր 5 մարդուց։ Նահանգապետ Ժերալդու Ալկմինի կրտսեր որդին 31-ամյա Թոմաս Ալկմինը կործանված EC-155 ուղղաթիռի երկրորդ օդաչուն էր։ Ոստիկանության տվյալներով շենքը, որին բախվել է ուղղաթիռը, կառուցվում էր և բնակեցված չէր։ Բրազիլիայի նախագահ Դիլմա Ռուսեֆը ցավակցություն է հայտնել նահանգապետի ընտանիքին և միջադեպի մյուս զոհերի ընտանիքներին։ Երկրի ավիացիոն իշխանությունները աղետի հանգամանքների քննությունն են անցկացնում։
Ջորջիա նահանգի դատարանը Chrysler ընկերությանը պարտադրել է 150 միլիոն դոլար փոխհատուցում վճարել 4 տարեկան տղայի ընտանիքին, որը զոհվել էր վթարի հետևանքով հրդեհված մեքենայում։ Վթարը, որից զոհվել էր Remington Walden-ը, տեղեր ունեցել 2012 թվականին, սեդանը բախվել էր 1999 թվականի արտադրության Jeep Grand Cherokee մեքենային, որի մեքենայով այն բորի հետևանքով այն հրդեհվել էր, հրդեհի պատճառը դարձել Բաքից վառելիքի արտահոսքը։ 7 ամիս տևած լսումներից հետո ատենականները վստահ են, որ սեդանի վարորդը վթարում մեղավոր է միայն 1%-ով, իսկ 99% մեղքի բաժինն ընկած է մեքենայի այդ մոդել արտադրողի վրա։ Հիշեցնենք, որ Chrysler-ը 2013 թվականին անվտանգության մարմինների ճնշման տակ հետ էր կանչել 1.56 միլիոն մեքենա։ Morgan Stanley Bank-ը իր top manager-ին 2014 թվականի ընթացքում վճարել է 22.5 միլիոն դոլար, ինչը 25%-ով ավելի է, քան 2013 թվականի ցուցանիշը։ Բանկի տնօրենների խորհրդի նախագահ և գլխավոր գործադիր տնօրեն Ջեյմս Գորմանը ստացել է 1.5 միլիոն դոլարի չափով տարեկան դրույքաչափ դրամական միջոցների, 14.5 միլիոն դոլար բաժնետոմսերի և 6.5 միլիոն դոլար պարգևավճարների տեսքով, հաղորդվում է Morgan Stanley գլխավոր կարգավորիչի ներկայացրած հաշվետվությունում։ Պարգևավճարների ավելացումը թույլ է տվել կրճատել Morgan Stanley և իր վաղեմի գլխավոր մրցակից համարվող Goldman Sachs Group-ի միջև եղած տարբերությունը։ Goldman Sachs-ի ղեկավար Lloyd Blankfein-ը 2014-ի ընթացքում ստացել է մոտ 24 միլիոն դոլար, որը սակայն չի ներառում պարգևավճարները, որոնց մասին բանկը կտեղեկացնի ավելի ուշ բաժնետերերի հերթական հանդիպմանը։ Չինաստանում դատում են խոշոր պաշտոնյայի, դիտենք 27-ը։ Չինաստանում դատախազությունը պաշտոնական մեղադրանքներ է առաջադրել երկրի Կոմկուսի կենտկոմի քաղբյուրոյի մշտական կոմիտեի նախկին անդամ հանրային անվտանգության նախկին նախարար Ժո Յունկանին։ Քաղաքական գործիչը մեղադրվում է կոռուպցիայի, ծառայողական լիազորությունները վերազանցելու, ինչպես նաև պետական գաղտնիքը միտումնավոր հրապարակելու մեջ։ Ժո Յունկանը Չինաստանի կուսակցական և պետական առավել բարձրաստիճան գործիչն է, որի նկատմամբ հետաքննություն է սկսվել վերջին տասնամյակում։ 2014 թվականի դեկտեմբերի 5-ին հայտարարվել էր Ժո Յունկանին կուսակցությունից հեռացնելու և նրա ձերբակալման մասին, իսկ այս տարվա հունվարին նրա գործը հանձնվել էր դատական մարմիններին։ Ժո Յունկանի նկատմամբ հետաքննության շրջանակներում կալանավորվել, հարցաքննվել կամ կալանքի տակ է վերցվել ավելի քան 300 մարդ, ներառյալ նրա ընտանիքի անդամները, ընկերները, քաղաքական զինակիցները և գործընկերները։ Այս գործի շրջանակներում իշխանությունը կալանք է դրել կամ բռնագրավել մոտ 14.5 միլիարդ դոլարի ունեցվածքի վրա։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Telegraph-ը գրում է, թե 8 ամսական Սինբադ անունով կատվի պատմությունը, որը 17 օր շարունակ բեռնատար կոնտեյներով Եգիպտոսից Բրիտանիա է հասել առանց հացի ու ջրի, ապշեցրել է լրագրողներին։ Կենթանիների պաշտպաններն ասում են, որ կենթանին հրաշքով չի սատկել։ Ներկայում կատուն գտնվում է ապաստարանում։ Կատվին անմիջապես ուղարկել են անասնաբուժական կլինիկա։ Առողջանալուց հետո կսկսեն նրա համար տերեր որոնել։ Տոկունության համար բրիտանացի փրկարարները նրան Սինբադ են անվանել։ The Daily Mail-ի փոխանցման բրիտանացի գիտնականները պնդում են, որ իրենք մոտ են առողջության համար առավել օգտակար, էժան և շրջակա միջավայրի համար անվտանգ կարտոֆիլի մշակմանը։ Նորվիչում Sainsbury լաբորատորիայի մասնագետները կարտոֆիլի աճեցման շրջանակներում ստացել են պետական ֆինանսավորում։ Այն կունենա օգտակար գեներ վերցված 8 տեսակներից։ Գիտնականները նախատեսում են նոր կարտոֆիլի փորձարկումը իրականացնել առաջիկա 12 ամսվա ընթացքում։ Նրանց խոսքերով այն թույլ կտա նվազեցնել արտադրության ծախսերը և կրճատել թափոնները, ինչի շնորհիվ կնվազի շրջակա միջավայրի վրա ունեցած բացասական ազդեցությունը, իսկ ամենակարևորը կլինի օգտակար։ 3 հավելյալ գեները կնվազեցնեն պոտենցիալ քիմիական նյութի ակրիլամիդի քանակը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։